լավ, սիրելի ուխտավորներ, ուրեմն պատմական վայրի դիմացքը գտնվինք, Քոլոսեյում, Քոլոսեյումը սիրելիներ, հիմնադրված է Վեսպասիանոս, Վեսպասիանոս կայսրին ժամանակ, 72 թվականին սկսած է շինարարությունը և ավարտած է 80-81 թվականներուն, ինքը երբ որ մահացավ 79 թվականին, իր դղան Թայտոսը, Դիդոսը, ինքը շարունակեց, իսկ Դոմիտյան գայսրը 81 թվականին յետքը, ուրեմն շինարարություններ առավ, հավելումներ կատարեց, երեքն էլ քանի որ Ֆլավիան թագավորության մաս կգազմեին, անոր համար այս մեկը Ֆլավիան դայնաստիի, Ֆլավիան թագավորության գլուխ գործոստները մեկն է։ Երևակայացեք ուրեմն 72-ին 80 թվական սարկված է և աշխարի մեջ մեծակույն Քոլոսեյումը եղած է, ուրիշ տեղերը կան, բայց փոքր, մեծակույնը եղած է և մեծակույնը մինչև այսօր, ինքը այսօր կհամարվի սիրելիներ աշխարի 7 հրաշալիքներեն մեկը, Եվրոպայի 7 հրաշալիքներեն մեկուն դիմաց կանգնած է, ներսը սիրելիներ մոտավորապես 60,000-ից 80,000 մարդ կփավե, անցյալին ինչի համար գոգտագործվեր այստեղը, այստեղը գոգտագործվեր որպես նախ մրցումներու վայր, մրցումներ գնային, ուրեմն գենտանիներ գործային, գլադիատորները գխաղային և նաև սիրելիներ թշպախտապար, վերջը դարձավ այստեղը քրիստոնյաները չարչարելու վայր, գավակվեին հետանոսները այս շրջանի մեջը և արույցներ գցկեին քրիստոնյաներու վրա և ճշմարտապար գոհոշոտվեին քրիստոնյաները, այստեղ էր որ Իգնատիոս Անտիոքացին 105 թվականին նահատակվեցավ և որ արույցներուն պերանը նետվեցավ, անոր համար պատմության ընթացքին և որ Ռոմը քրիստոնյա դարձավ, նաև այս Քոլոսեյումը Բաբելոն ցերկին տակ եղավ և ներս եկեղեցի սարկեցին, իսկ մինչև այսօր ամեն տարի ավակ ուրբաթ օրը Պապը ինք գուկա այստեղ սիրելիներ և խաչի ճանապարհը այստեղը ներսը կկատարե։ Իսկ ուր որ այցելեցինք Սուրբ Լատերանոյի Հովանեսի եկեղեցին, Սուրբ Հովանես Լատերանոյի եկեղեցին և վերջ կացինք ուրեմն Երուսաղեմի Սուրբ Խաչ եկեղեցին, Պապերը Պոբիկ ավակ ուրբաթ օրը Պոբիկ կկալեն մինչև օն որպես ուղ դեպի խաչերության այդ վայրը և վերջ ուկան այստեղը և խաչի ճանապարհը կկատարեն։ Ոչ, հետևաբար հավասիկ պատմական վայր մսիրելներ, գտեսնեք որ ինքը 4 հարգերը պահկացած է, գտեսնեք ամենե վարի հարգը, վերջը մյուս հարգերը, ասեմ որ գետնին դագը նաև հետևաբար պանդերը կան, պանդերը կային և գենտանիներու, անասուներու, կազաններու վայրերը կային, որովհետև այդտեղեր է, որ կազանները դուրս կարձակեին և ուրեմն վեր գելեին, վերը գայսրերը նստած գլային, գայսրը նստած գլար և նաև ժողովուրդը և խաղեր կկատարվեին, եթե գայսրը սիրելներ գիտեք իր մատը վեր հաներ, ուրեմն կնշանակե որ գաբրեր անցը, եթե գայսրը վարիչեցներ մատը, կնշանակե որ այդ անցը գսպանդվեր։ Հետևաբար հավասիկ այստեղն է որ հրճակավոր Քոլոսեյումը, նույնիսկ իտալական 5 ոսկի մետաղաթրամին վրա Քոլոսեյումին պատկերը կասկերը։ Պատմական վայր է գացեք, հետևաբար բարի վայելում ձեզի սիրելներ, աղոթենք որ վերջ տրվին անարդարությունները և քրիստոնյաներու նկատման փալածանքները և քրիստոսի զորությամբ մնան բոլոր դալ առով, չոքիով և մարդով։ Օրդնյալ եղեք նաև դուք սիրելի ունգընտիրներ, դուք ալ մեզի հետ հետևեցաք, դուք ալ մեզի ուխտագից դարձաք, օրդնյալ մնացեք։